Babylon Mediterranean Restaurant and Hookah Lounge Bar. Միջերկրածովյան խոհանոց այն ունի ապորների աղցանների տաք ուտեստերի, խորտիկների և խմիչքների լայն տեսականի։ Բաբիլոն հունական ռեստորանը իր դերները կբացի Փասադինայում հուլիսի 27-ին երեկոյան ժամը 8:30-ին։ Ռեստորանի Grand Opening-ի երեկույթին հանդես կգա սիրված երգիչ Տակիս Կոկոտասը իր նվագախմբով։ Արժեքը ընդամենը $35 է։ Տեղերը սահմանափակ են։ Տեղերը նախորոք պատվիրելու համար զանգահարել Stelios-ին։ Հայաստանի իշխանությունները ամեն ինչ անում են Սյունիքին նախկին մարզպետ Սուրիկ Լիսկա Խաչատրյանին ջրից 4 դուրս բերելու համար։ 3 զինվորական դատախազությունը պաշտոնապես մեղադրանք է առաջադրել ողբերգական միջադեպի ժամանակ վիրավորված գնդապետ Զորամասի հրամանատար Արտակ Բուդաղյանին։ Նա իբր սպառնացել է սպանել Լիսկայի ընտանիքի անդամներին։ Արտակ Բուդաղյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել չհեռանալու ստորագրությունը։ Բուդաղյանի փաստաբան Հայկ Ալումյանը հայտնել է, որ մեղադրանքը բացարձակ անհեթեթ է և ամեն ինչ արվում է մարդասպաններին աջակցելու համար։ Հիշեցնենք, որ հունիսի 2-ին ժամը 24:10 սահմաններում Սյունիքի մարզպետ Սուրեն Խաչատրյանի տան մոտ հնչել են կրակոցներ, որի հետևանքով Գորիսի քաղաքապետի նախկին թեկնածու Ավո Բուդաղյանը մահացել էր, իսկ Արտակ Բուդաղյանը և Սուրիկ Խաչատրյանի թիկնապահ Նիկոլայ Աբրահամյանը վիրավորվել էին։ Ոստիկանությունը ձերբակալել էր Լիսկայի որդուն Տիգրան Խաչատրյանին և թիկնապահ Զարզանդ Նիկողոսյանին։ Սուրիկ Խաչատրյանը նաև պաշտոնանք էր արվել։ Ոստիկանության Սպիտակի բաժնում 3 նյութեր են նախապատրաստվել Սպիտակ քաղաքում տեղի ունեցած միջադեպի փաստով։ Ժամը 14:40-ի սահմաններում Տեր Սիմոնյան փողոցում կենցաղային հարցերի շուրջ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ 48-ամյա Գագիկ Սահակյանը հարվածել է նշված փողոցի բնակիչ 71-ամյա Լևիկ Մարյանին։ Հարվածի հետևանքով Մարյանը վայր է ընկել և ստացել մարմնական վնասվածք։ Գագիկ Սահակյանը Սպիտակի քաղաքապետն է, իսկ Մարյանին տրվել է դատաբժշկի ուղեգիշ։ Քաղաքապետը ոստիկանությունում բացատրություն է տվել և խոստովանել է, որ ինքն է հարվածել և դրա հետևանքով է քաղաքացին վայր ընկել։ Դեպքով քրեական գործ է հարուցվել։ 3 ժամը 21:45-ի սահմաններում Գյումրի քաղաքի Կամոյի փողոցի թիվ 51 տանդիմաց վեճի են բռնկվել նույն տան բնակիչներ Արթուր և Արտյոմ Աղվանի Գևորքյանները Կամոյի 73 շենքի բնակիչ Մարտին Գալստյանի հետ։ Վեճը ծագել է այն բանից հետո, երբ Մարտինը հարբած վիճակում զանգել է եղբայրներից մեկին պարտքը ուզելու։ Գևորքյան եղբայրները նախ ծեցի են ենթարկել Մարտին Գալստյանին, որից հետո Մարտինը որոշել է գնալ և ընկերների հետ գալ ծեցկրտուքը շարնակելու։ Արդյունքում դանակահարել են Արթուր Գևորքյանին, ով Գյումրիում աշխատում է որպես ատամնաբույժ։ Արտյոմ Գևորքյանը ոսկերիչ է, եղբայրները Գյումրիում հայտնի մականունավոր ոսկերիչ Աղվանի տղաներն են։ Մարտինի ընկերների և որդիների միջև ծեցկրտուքի ժամանակ Աղվանը տեսնելով, որ հնարավոր է որդիներին վնասել, գնացել և տնից բերել է իր օրինական հրացանը և տեսնելով դանակահարված որդուն 3 կրակոց արձակել։ Այժմ ոստիկանները փորձում են պարզել, ով է Արթուրին դանակահարել։ Ծեցկրտուքին մի շարք քրեական հեղինակություններ են մասնակցել։ Կոլումբիան ամրին է հանձնել խելագար մականունով թմրաբարունին։ Դիտենք մանրամասները։ Կոլումբիայի իշխանությունները ամրին են արտահանձնել թմրաբարոն Դենիել Բարերային, որը հայտնի է «El Loco» խելագար մականունով։ Նյու Յորքի Դաշնային 2 դատարաններ Բարերային հերակա կարգով թմրանյութերի մաքսանենգության մեղադրանք էին առաջադրել։ Համանման մեղադրանքներ նրան նաև Ֆլորիդայում են ներկայացրել։ Հայտնի չէ, թե արդյոք այդ նահանգներից որում գտատվի թմրավաճառը։ Բարերային կալանավորել էին 2012 թվականի սեպտեմբերին Վենեսուելայում կոլումբիական անվտանգության ուժերի գործողության ընթացքում, որոնց աջակցում էին ԱՄՆ և Մեծ Բրիտանիան։ Ավելի ուշ իրավապահ մարմիններն հայտարարել էին, որ արդարադատությունից թաքնվող Բարերան մի քանի պլաստիկ վիրահատության է ենթարկվել, նաև ծծմբաթթվով փորձել է այրել մատների ծայրերը մատնահետքերի նույնականացումը անհնար դարձնելու նպատակով։ Վենեսուելայի իշխանությունները նաև Բարերային պատկանող մի քանի առանձնատներ, անգարակներ և բնակարաններ էին արգրավել, նաև զբոսանավ և 48 ավտոմեքենաներ։ Ավելի ուշ հանցագործին հանձնել էին Կոլումբիային։ Բարերան մինչև բռնվել է Կոլումբիայի ամենաորոնվող հանցագործներ։ Նրա մասին տեղեկության համար այդ երկրի իշխանությունները 2.7 միլիոն դոլար էին խոստանում, 5 միլիոն էլ ԱՄՆ-ներ խոստանում։
Ռուսաստանի ոստիկանները հաշվել են բոլոր ողջ մնացած օրենքով գողերին։ Ներքին գործերի նախարարությունից հայտնում են քրեական հեղինակությունների մարդահամարի մասին, ըստ որի նրանց թիվը այսօր մոտ 500-ն է։ Սա աննախադեպ փոքր թիվ է Ռուսաստանում օրենքով գողերի գոյության ողջ պատմության ընթացքում, անգամ Նիկիտա Խրուշչովի իշխանության տարիներին, երբ օրենքով գողերին նպատակադրված ոչնչացնում էին, նրանց թիվը անհամեմատ ավելի էր։ Տվյալ պահին Ռուսաստանում ազատության մեջ է 428 հեղինակություն, եւս մոտ 100 մարդ գտնվում է անազատության մեջ Ռուսաստանի, ինչպես նաեւ ԱՊՀ երկրների եւ արտերկրի բանտերում։ Օրենքով գողերի վերաբերյալ բոլոր տվյալները տարբեր շրջաններից հավաքվում են պարբերաբար, ու ահա հերթական անգամ այդ տվյալները հավաքելիս զարմացել են նույնիսկ իրավապահները, անգամ դուրեր էին շրջանառվում, որ իրենց առաջնորդ դեդ հասանի մահից հետո նրանց կաստան անհետանում է։ Ավստրալիայի մայրաքաղաք Կամբերայում ԱՄՆ դեսպանատան գլխավոր դարպասների մեջ ավտոմեքենա է մխրճվել։ Դեպքի վայր են կանչվել սակրավորներ, փրկարարներ և բժիշկներ։ Դեսպանատանը հարակից ճանապարհները փակվել են։ Ավելի ուշ ոստիկանությունը հայտարարել է, որ սակրավորների կանչը եղել է պարզապես նախազգուշական միջոցառում։ Կատարվածի պատճառների մասին տեղեկություններ չկան։ Peugeot Magnish-ի մեքենայի 30-ամյա վարորդը ձերբակալվել է։ Նշենք, որ դեսպանատունը միաժամանակ հանդիսանում է Ավստրալիայում ԱՄՆ դեսպանի նստավայրը։ Տանը միայնակ մնացած տղան երկար ժամանակ մնացել է ճաղերից կախված։ Դիտենք տեսանյութը։ Չինաստանում 6-ամյա տղան ընկել է 6-րդ հարկի պատշգամբի ճաղերից և մնացել դրանց արանքում։ Դա նրա կյանքը փրկել է, սակայն երկար ժամանակ մնացել է կախված, մինչև օգնություն ստանալա։ Սինդյան Ույգուրյան ինքնավար շրջանի Կորլա քաղաքի 6-ամյա բնակիչը քիչ է մնացել վայր ընկնի 6-րդ հարկի պատշգամբից, սակայն բարեբախտաբար ճաղերի միջև եղած հեռավորությունը մեծ չի եղել։ Երեխան խրված է մնացել, չկարողանալով ինքնուրույն դուրս պրծնել։ Օգնության են շտապել հարևանները և հրշեջները։ Հարևաններից Շան Վենբաոն ասել է, թե քնած էր, երբ փրկարարները թակել են իր դուռը։ Նրանք ինձ ասացին, որ հարկի վրա երեխա է մնացել։ Ես սկսեցի պահել նրան, իսկ կնոջս ասացի, որ զանգահարի երեխայի մորը։ Պարզվել է, տղան տանը միայնակ է մնացել, մայրը հիվանդանոց էր գնացել։ Երեխան պատշգամբում խաղալիս պատահաբար ընկել էր ճաղերի վրա։ Փրկարարական գործողությունների ընթացքում երեխան իրեն շատ հանգիստ է պահել։ Ոչ մի ձայն չի հանել, չի արտասվել անգամ այն ժամանակ, երբ նրան ազատել և հանձնել են վախեցած մորը։ Փոքրիկը որևէ վնասվածք չի ստացել։ Արդեն 8-րդ ամիսն անընդմեջ ամնում գրանցվում է սպառողական վարկավորման ծավալների աճ։ ԱՄՆ դաշնային պահոստային համակարգի տվյալներով մայիսին ապրիլի համեմատ ամնում սպառողական վարկավորման ծավալները աճել են շուրջ 19.6 միլիարդ դոլարով կամ 8.4%-ով։ Նշենք, որ ապրիլին նախորդ ամսվա համեմատ սպառողական վարկերը աճել են 19 միլիարդ դոլարով կամ շուրջ 4.6%-ով։ Ուշագրավ է, որ մայիս ամսվա համար վելուցաբանները կանխատեսել էին սպառողական վարկավորման ծավալների աճի շատ ավելի ցածր ցուցանիշ՝ 12 միլիարդ դոլար։ Միլիարդատեր Warren Buffett-ը իր Berkshire Hathaway ընկերության 2.6 միլիոն դոլարի բաժնետոմսեր է նվիրաբերել Bill և Melinda Gates-երի հիմնադրամին և այլ բարեգործական կազմակերպությունների։ Gates-երի հիմնադրամը բժշկական օգնություն է տրամադրում կարիքավորներին, ինչպես նաև միջոցներ հատկացնում ամնում կրթության բարելավման և աշխարհում աղքատության դեմ պայքարի համար։ Տրամադրված միջոցների մի մասը բաժին է հասել մանկական բարեգործական հիմնադրամներին։ 2012-ի հուլիսին Բաֆետը 1.5 միլիարդ դոլար է նվիրաբերել Գեյցերի հիմնադրամին։ Forbes-ի հաշվարկով մինչ օրս Բաֆետը առնվազն 11.5 միլիարդ դոլար է նվիրաբերել Bill և Melinda Gates-երի հիմնադրամին։ Իր կյանքի ընթացքում միլիարդատերը մոտ 20 միլիարդ դոլար է տրամադրել բարեգործությանը, ինչը նրան դարձնում է ամենաշռալ մարդը մոլորակի վրա։ Bill Gates-ից հետո ամերիկյան բարեգործական հիմնադրամներին փոխանցել է 28 միլիարդ դոլար։ Մեքսիկայում 8000 ժայռապատկերներ են հայտնաբերվել։ Դիտենք տեսանյութը։ Մեքսիկացի ինագետները հայտնաբերել են նախապատմական ժայռապատկերների ամենախոշոր հավաքածուն,
Այն գտնվել է Կուաուիլա նահանգի Սպիտակ անապատում։ Գիտնականները կարծում են, որ դրանք պատկերել են քոչվորները, որոնք այդ տարածքում բնակվել են 6000 տարի առաջ։ Այդտեղ կա ընդհանուր 8000 պատկերագրություն, որոնք կազմված են շրջաններից եւ գծերից։ Դրանք արված են մոտավորապես 500 քարերի վրա, որոնք ծրված են 2 քառակուսի կիլոմետր տարածքում։ Հետազոտողները կարծում են, որ այդ գրությունները քոչվոր որսորդական ցեղերի խորհրդանշական լեզուն են։ Դրանցում պատկերված են որսի տեսարաններ, կենդանիների հետքեր եւ աստղագիտական տառեր։ Ըստ գիտնականների, գտածոնք օգնի ավելին իմանալու այդ ժողովրդների կյանքի մասին։ Հնագետները ուսումնասիրություններ են կատարում անցյալ տարվա օգոստոսից։ Այդտեղ գտել են նաեւ նետեր եւ խոհանոցային պարագաներ, կափարիչով բնակ։ Դա ապացուցում է, որ այնտեղ ապրող ցեղերը քոչորական կենսակերպ են վարել։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The Daily Mail-ը գրում են, որ Մեքսիկան իր գեր և ճարպակալած քաղաքացիներով ամնից խլել է առաջատարությունը որպես աշխարհում ամենագեր ազգ։ Այս մասին ասվում է ՄԱԿ-ի զեկույցում։ Մեքսիկայի մեծահասակ բնակիչների մոտ 70%-ը ներկայում ավելորդ քաշ ունի, իսկ 1/3-ը ճարպակալված է։ 1989 թվականին ավելորդ քաշ է ունեցել ընդամենը 10%-ը։ Ավելորդ քաշի խնդիր ունեցողները հիմնականում երիտասարդները և աղքատներն են։ Մեքսիկայի յուրաքանչյուր 6/3 մեծահասակ դիաբետով է տառապում։ Խնդրի պատճառը գազավորված ըմպելիքները և էժան արագ սնունդն է։ Լա Ֆիգարոյի փոխանցման աշխարհում վերջին տարիներին կոռուպցիան աճել է, ընդ որում մոլորակի յուրաքանչյուր 4 բնակչից մեկը թեկուս 1 անգամ կաշառք է տվել։ Transparency International կազմակերպության ներկայացուցիչները հավաստում են, որ աղքատ երկրներում կոռուպցիան 2 անգամ ավելի է, քան զարգացած երկրներում։ Իրավապաշտպանների խոսքով ոստիկանությունը և դատարանները հաճախ են տրվում կաշառք վերցնելու գայթակղությանը, սակայն հատկապես քաղաքական կուսակցություններն են ընկալվում որպես կաշառակերության կենտրոն։ Հատկապես ընդգծվում է կաշառակերության ահազդու աճը Մեծ Բրիտանիայում, անցյալ տարի կաշառք է տվել բրիտանացիների 5%-ը, ինչը 5 անգամ ավելի 2010 թվականի ցուցանիշից։ The Independent-ը հայտնում է, որ բրիտանացի սոցիոլոգները սոցհարցում են անցկացրել պարզելու համար, թե որքան ժամանակ կարող են ուժեղ սեռի ներկայացուցիչները դիմանալ խանութում։ Արդյունքները ցույց են տվել, որ այդ ժամանակը հավասար է 26 րոպեի։ Դրա հետ մեկտեղ շատ տղամարդկանց համար շոփինգը վերածվում է իսկական կտանքի։ Հարցվածների 80%-ը համարում է, որ հագուստ գնելը ձանձրալի է, իսկ հարցվածների 45%-ը ձգտում է խուսափել խանութներ այցելելուց։ Յուրաքանչյուր 4-րդ տղամարդ դրանից այնքան է հոգնում, որ խանութից միանգամից տուն է մեկնում։ Տղամարդկանց գրեթե կեսը վիճում է ընկերու հետ առևտրի կենտրոնում վատ տրամադրության պատճառով։ Ինդիանա նահանգում քոլեջի պրոֆեսորը հայտնաբերել է բացառիկ տեսագրություն, որում հաշմանդամի սայլակին կանված է ԱՄՆ նախկին նախագահ Ֆրենկլին Ռուզվելտը։ Պրոֆեսոր Ռեյ Բեգովիչը ժապավենը հայտնաբերել է քոլեջ Փարք քաղաքային ազգային արխիվներում աշխատելիս։ 8 վայրկյան տևողությամբ տեսանյութում ցուցադրվում է Ռուզվելտի այցը Pearl Harbor, ծովացոց, 1944 թվականին։ Նրան տանում են սայլակով, սակայն դա պարզորոշ չի երևում, քանի որ նավաստիները փակում են նրան։ 1921 թվականին 39 տարեկանում Ռուզվելտը հիվանդացել է պոլիոմիելիտով եւ այդ ժամանակվանից գանված է եղել հաշմանդամի սայլակին։ Լինելով ԱՄՆ նախագահ, Ռուզվելտին սայլակով չեն ցուցադրել։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը մեր սովորական ժամին։